Bir, Bay George Darin. Antrosunları verçanuma. Araç korotanı deputatı antrosunları apartunum. Araç korotanı deputatı antrosunları. Şey. Şey, norisi masum ku, ku, ku informasyon antanapes kala. Şat met kala. Araç verçanuma azgayın joğuy deputatı antrosunları. Nor, Suma Hanrapes Uçan Nafagayı Öndürüsünü. Hayır. Bahçer Amerika Tayyika Hanrapes Uçan Nafagayı Öndürüsünü. Yemek el Azgayın Jovoy Deputatları Yaman. Şat şut o. Şat şut. Şat şut. Yerav yekpoyruz, yerav. Yes kes klasi. Hayır, nonizeli yeserim, nonizeli inştabelsin Azgayın Jovoy Deputatı, mi değil? Ha. Ես նոր հասակորիս, Երևան ծն գալիս, ես նոր հասակորիս, Ալեքսան Կարապետյան հետ հետ իրեն գործում երկել ավտոկայանում, շուրջ խմեցիք, Սուրյան ճանապարհի Ղարաբաղ, Լաչին էլի, եղավ, խնդիր չկա ցավոտան, եղավ, օքե, խնդիր չկա, հարց չկա, հարց չկա, հարց չկա, չես ընդհանրապես խնդիր չունես, եւ ընդհանրապես հարց էլ չունես, չի եղավ հարց Çiğerin ilu. Yerav, yerav artaş etmem bir konu çiğerav. Erav. Vara. Et yerke şartlam yerka. Kötü sumar et. Oraz gayi zoğum yerke. Almıyorum. Uzun et atayım. Elavlasın. Elavlasın. Laves basın. Can fırtit nasmaz Mek mek haram türe Can fırtit nasmaz Mek mek haram türe Şalala ye Şalala ye Mek mek haram türe Daha dikkat beraber da herhalde uşak o kendi ne değil? Laf soğur, laf. Bu arada hatta bir yere ben bir at yer tekrar soğursun. Bana tapsız tepçem, ne değil? Yer ki. Yer olsa olsa. Yer ol. Ağacı olsun, bari yer. Ես ես բասատրսիք, ես ես կի ճանաչ ես բասատրովի մազգային ժողովի կենտրոնական ամբյունի, չիշտով, բասատրեն որտա բասատրել է մազգային ժողովի կենտրոնական ամբյունի, բասատրել են,
Երևանի մայրաքաղաքի հրապարակում ես ստացածրել որ իմ դպրոցի բնակավարի ուսուցիչները այդ պահին ես բոլորին հարկերեմ արձակում չկան պետական համալսարանում չկան միան պետական համալսարանում միան դաս այդ պահին չկան բոլոր արձակուրդում են մարգավաճականում ստմարանում բոլոր արձակուրդում են գյուղ տեխնիկոնում բոլոր արձակուրդում են Ենթադրեք դու գալիս ես Գորի դու գնում ես պատերի հետ հանդիպում ունենա քեզ ցեղան նստանը հետ ցեղան նստանները հետ այդ ցավոտնում ասում կառավարության որոշումը կա որ պիտի բոլորին իհարկե մարզակու գնի բոլորին իհարկե մարզակու դե գնա քաղաքացիներն են հանդիպում բայց ինչի՞ մնա լեյո այդպես պատմիշու Պարոն Սադուան, դա քո խնդրանքը չի, դա իմ խնդրանքը չի, որ ես իմ ուշտերի պարտավորեմ բոլորի վարգեմ արձակուրդ։ Դա դու չպիտի ասես։ Եղավ, նախ առաջին տարագա կուրտրոնը դու խոսում ես բանասիրական գիտությունի դոկտոր պրոֆեսոր ակադեմիկոսի հետ դու խոսում ես Հայաստանի Հանրապետության բարի փոխմունքի պրոռեկտորի տեղակալ մեծ դու խոսում ես Ռուսաստանի ակադեմիայի հետ։ Գնա դու քո հարցը զբաղվի։ Կամի բա Ура, ура, ай, ура, дай.